Wisconsin. Nach kusundan Hamburg sırtı okçundaydı. Ice missing bir çok sağlam askar sonra. Ve bina altı kolu kazma gibi çıldı. Bir evin zamanı kıntıcılı bu. Teyin zamanı tebistayın bir rakam çivi tamam. Sağ haksa dağılın tam dağılın haksa. Bir çok sağlam da içmesi yeri, içmesi mahvur oluyor. Եվ այսօր այլ ձևաչափով այդ մարդեց այն իր մեջ ամբողջության և դառնություն ունի և կարծություն ունի։ Կարծություն ունի հիշելու առումով, անդրադարձ կատարելու առումով և վերստին մեր կանքը կրկելու առումով, դառնություն ունի, որովհետև մենք կանգնած ենք խորհրդային իրականության մեջ։ Անկախ քաղաքական վերլուծություններից, մոտեցումներից, ընդգրկումներից, ռեալիստական կամ ոչ ռեալիստական ընկալումներից, մենք բոլորով գտնվում ենք խորհրդային իրականության մեջ այս պահին։ Եվ դա քաղաքական գործիչների համար, չգիտեմ ինչպիսի վերագրում, վերնագրում և ձևակերպում ունի, ինձ համար որոշակի ունեն մեղքի պատճառով տեղի ունեցած իրավիճակը։ Եվ ես հավատում եմ, որ այս միջոցառումները նաև ուղղված են ինքնամաքրվելու և այդ մեղքը սրբարկելու և այդպիսով հաղթանակներ կերտելու տեսիլքին։ Եվ մի քանի օր առաջ խոսել եմ այդ մասին, մեկ նախադասության կանդրադառնա, որ ինձ համար ոչ թե հիշատակելու պարզապես առիթը, այլ ինչպես ասեցի հիշեցնել նախ ինտերեսպես և ապա պատկան ուղղելու աշխարհը։ Ցավոք նաև մենք կոչված ենք անդրադառնալու այն կործանարար ընթացքին, որը պարզապես մի կետով չէ սահմանափակված, չի դադարել և շարունակում է հավետարի հանգրվաններ արձանագրել։ Եվ ընթացքը սկորց է արվում նաև ապագայի ձգել, բացառել պայքարի հնարավորությունը, վերացնել պայքարի բոլոր հիմքերը։ Այդ աշխատանքին առավելապես լցված է Հայաստանի Հանրապետության այսպես կոչված իշխանությունը իր գլխավորով, և մենք ուղղակիորեն մտածում ենք, թե ինչպես կարելի է պատահականություն անվանել սեպտեմբերի 2-ից ընդամենը 2 օր առաջ կայացած ասուլիսը և հնչեցված ամունքների, իսկ եթե ավելի պարզ ասենք, Ադրբեջանի շահերից բխող թեզերը։ Ես առիթ ունեցել եմ այս բոլորին անդրադառնալու, սակայն միևնույն ժամանակ ցանկանում եմ նրանցից ընդամենը մի քանիսին շատ արագ անդրադառնալ, որովհետև այդ արձանագրումները կատարելը չափազանց կարևոր է։ Ինչպես ասացի, Հայաստանի վարչապետի Արթուր Զվարթնոցը իր խոսքում որևէ կերպ չի անդրադառնում արցախցիների վերադարձի խնդրին, և այդ հարցում իր պատկերացմամբ իր պատկերացումն է ներկայացնում, և ընդհակառակը նույնիսկ հանրությանը ուղերձները հղում այն կերպով, ինչպես որոշ մարդիկ պատկերացնում են այդ վերադարձը, համարելով այն անիրատեսական։ Սրանից առավել կազմակերպող, կազմակերպող արցախայության իրավունքների համար պայքարը ուղղակիորեն մեծ արվածիտակ դնող էլ ինչ կարող էր լինել։ Նույնիսկ Ադրբեջանը ինչ-որ ձևականությունների ներքո դարձյալ խոսում է վերադարձի մասին, և այն չի բացավ։ Իսկ այս աթոռը զբաղեցնողը
խոսում է միայն նկմնման ձևակերպումներից, նույնիսկ նման ձևակերպումներից հրաժարվելու մասին։ Ավելին, տեսնում ենք զրո պատասխանատվություն, տեսնում ենք որակարգի բացակայություն, նույն վերադարձի խնդրի հետ կապված, որը մեր ասած անունները։ Երկրորդ, անդրադառնում է և արդյունավետ է համարում այսպես կոչված բանակցությունների, որոնք գոյություն չունեն, երկող ձևաչափը, այն համարելով ավելի արդյունավետ, քան միջնորդելով բանակցությունները։ Պարզ հարցը առաջանում, ի՞նչ հիմքեր կան դրանք արդյունավետ համարելու։ Եթե այդպիսի կան, մենք ինչու ենք այս վիճակում։ Պարզ տրամաբանությունը հիշում է, որ երևի այս երկու նոր ձևաչափը շատ հիշեցնում է իր պատվերի ընդունման և իրականացման գործընթացը առանց վկաների։ Որևէ այդ տրամաբանության ներքո սա ընդառաջ չէ։ Հաստացին նա հերթական անգամ ցույց տվեց, որ պատասխանատվության զգացում բացարձակ չունի իր սահմանադրական պարտավորությունների կատարման նկատմամբ, ինչպես նաև զրո սուբյեկտայնություն։ Եվ վերջապես, դերևս շատ կպանցի, բայց ուզում եմ անդրադառնալ նաև երեք հրապարակված Ադրբեջանի և Հայաստանի սահմանազատման հանձնաժողովների ստորագրած համակարգը։ Այդ փաստաթուղթն այն տեսքով, որով հրապարակվել է, ևս մեկ անգամ ցույց է տալիս, որ այն ինչ կատարվեց Թավշում, որևէ կապ և առնչություն չուներ, ինչպես բազմիցս նշել են, սահմանազատման և սահմանակեցման աշխատանքների հետ։ Դա պարզապես միակողմանի հայտենքի հանձնում է։ Տեսեք, այսօր ադրբեջանական զինուժը գտնվում է Հայաստանի Հանրապետության տարածքում։ Այսօր այդ իրավիճակում ստորագրվում է կանոնակարգ։ Իսկ Թավշում զիջում են արվել են անգամ մինչև այդ կանոնակարգի ստորագրումը, որը ինքնին վկայում է, որ սա հակասահմանադրական և հակաօրինական հանցանքն է։ Հասկանալի է մեզ համար, որ տրամաբանություն չկա։ Ավելին, կորուպ կտան կարդալ այդ հրապարակված կանոնակարգի 4-րդ հոդվածը և փորձել այն մտողին պատկերացնել Թավշում տեղի ունեցածը։ Արդյոք որևէ առնչություն կա այդ բոլորի միջև։ Երկրորդ կարևոր խնդիրը հաստատվի նախապանում նշվում է, որ առաջնորդվելու են արմատայի հրճակատրով, բայց հերթական անգամ դրան հաջորդում է արտահայտություն, որ եթե հետագայում միջպետական համաձայնագրով նախատեսմեն այլ կարգավորումներ, ապա նշյալ սկզբունքը կհամապատասխանեցվի այդ համաձայնագրով սահմանված ստուգումներ։ Արդյոք հարց չի առաջանում, թե որ կողմն է այս վերապահումը կատարում, որ կողմն է, որ լիարժեք չի հենվում, թե պետ և մեզ համար անընդունելի ԱԱՏ-ի հրճակագրի վրա, իրեն խուսանավելու հնարավորություն թողնելով, և որ կողմն է պատրաստ ժամ առաջ հաստատուց ստորագրել։ Ես ցանկանում եմ, որ մենք հասկանանք բանակցային նախաբեմում պատրաստվող հարաբերությունների շարքը, հասկանանք դավադրությունների չընդհատվող այս ամբողջ շրջանը։ Այս ամենը ապացույցն է նրա, որ Հայաստանի Հանրապետության գործող իշխանությունն այսօր կամակատարը դարձել Ադրբեջանի և Թուրքիայի, գուցե նաև այլ կողմերի, նրանց ցանկությունների հնու հնազան կատարածուն լինելով ի հաշիվ մեր ազգային և պետական շարքը։ Վերջում ևս մեկ հարց, իսկ այդ ինչպես է պատահել, որ այսքան ընթացքից հետո այդքան փաստաթղթերից հետո հենց միայն այս փաստաթուղթը դարձավ սահմանադրական դատարանով անցնելու և ազգային ժողովով վավերացնելու կարիք ունեցող փաստաթուղթ։
եւ կարծում եմ արժե մտածել այս մասին։ Վերջում ուզում եմ առանց օգտվել եւ այստեղ ավարտված մեր շատ սիրելի հայրենակիցների, որոնց շատերին տեսել եւ տեսնում եմ սպասան պայքարի մեջ ներգրաված, մեր շնորհակալություն արեմ։ Եվ միևնույն ժամանակ վստահեցնեմ, ի հեճուկս բոլոր նրանց կլինեն պայքարի ուջից, կամ կլինեն պայքարի կողքից, կամ կլինեն պայքարի վերևից, կամ որևէ այլ կերպից ու տեղից, ուզում եմ պարզապես ասել, որ այս պայքարը չի ծնվել Բեռլինում, այն շարունակում է, շարունակվելու է, եւ ինչպես սահմանել են, հաստատվել է ճշմարտության հարցը, եւ դրանում դուք բոլորը ձեր կարևոր դերակատարությունն ունեցել եք եւ շարունակում եք ունենալ։ Աստված օգնի Հայաստանի Հանրապետությունը, Աստված օգնի այնքան մեզ արժանի դարձնի, որ կարողանանք նույնությամբ կրկնել մեզ, որ կարողանանք վերադարձնել մեր Արցախ հայրենիքը եւ միևնույն ժամանակ մեր կյանքից չբացակայեն մեր իսկ ձեռքերում ստեղծվող հաղթանակները, որոնք ոչ թե մսխվելու, այլ մեզ վերստին զորացնելու եւ ազգերի շքերթի մեջ մեր տեղը վերստին գրավելու ոչ Աստված զորացնելու։